Հաստո ժողովրդին, բարի եկակտերը բաշտելու, Պոլիկարպոսը գար ժամանակին Օվանու Արաքյալի ժամանակ իր պատմածով, երբ ասում էին ծերացած Արաքյալին, թե պատմե մեզի Քրիստոսի մասին, ասում էր, որջակներ, ինչ պատմեմ, իրար սիրեք, ինչպես Քրիստոս սիրեց, իրար սիրեք, ուրիշ բան չուներ ասելու։ Եվ դա ավետարանի կենտրոնական մասն է, որ զբաղեցնում է Քրիստոսի սերը իրարու մեջ, Քրիստոսի մեջ, շատ կարևոր բան է դա։ Եվ ինքն է գրում Արաքյալը, «Դեսեք հայրը, ինչպիսի սեր շնորեց մեզի, որպեսի մենք ասո որդիներ կոչվենք»։ Սրա համար աշխարհ մեզ չի ընդունում, ինչպես Զանիգայել չջանցավ։ Սիրելներ, հիմա մենք ասո որդիներ ենք, ասում է Արաքյալը, և դագավին ինչ պիտի բադայի մեզի չգիտենք։ Բայց գիտենք մի բան, երբ որ նա հայտնվի, նրա պես պիտի լինենք։ Վասնզի Զանիգա պիտի դեսնենք, ինչպես որ է։ Նրան պիտի դեսնենք, ինչպես որ է։ Եվ ամեն ով, որ այս հույսը անոր վրա ունի, ինքս ինքը թող մաքրե, ինչպես Անիգա մաքուր է։ Ես այսօր դարձյալ նույն խոսքերով պիտի սկսեմ, ինչ որ սրանից առաջ խոսել էի, էլի պիտի շարունակեմ, ինչ է անում Աստված, ինչ է անում Աստված հիմա։ Մենք ասեցինք, բազմիցս ասեցինք, որ Աստված բարձրներին, հբարտներին, գորոզներին իջեցնում է։ Այսօր, եթե նրանք հոխորդում են, իրենց կամքն են թելադրում, վաղը պիտի խոնարվեն, բոլորն էլ։ Եթե մենք Եզեկիելի մարգարեությունը գարտանք, այնտեղ գրված է, որ բոլոր նրանք, որ կենդանիների երկրի մեջ իրենց վախն էին դնում, հիմա իրենց սուրերը, իրենց գլխի դագը դրին, և իրենց ամոթն են գրում, և մարգարեն ասում է, «Փարավոն և իր բոլոր զորքը այնտեղ են»։ Այսինքն դժոխքի մեջ։ Բոլոր սատանային հետևողները ամոթով պիտի լինեն վերջը, որոնք կենդանիների երկրի մեջ իրենց վախն էին դնում, գորոզանում էին, հբարտանում էին, իրենց մի բանի դեղ էին դնում։ Եվ սադրանել, Աստված պիտի սադրացնի, մինչև դժոխք պիտի իջնի։ Ինչու անում այսպես Աստված, որտև ասեցինք, որ Աստված դիեզերական մի ծրագիր ունի իր թագավորությունը հիմնել երկրի վրա, երկնքի մեջ։ Դրա համար Հիսուս ասեց, այսպես աղոթեք, թող քո թագավորությունը տկա, քո գամքդ լինի, ինչպես երկինքը, նույնպես է երկրի վրա։ Ուրեմն Աստված դիեզերական թագավորություն ունի, և այդ թագավորությունը ում պիտի դա, բոլոր նրանց, որ իրենց սիրում են, նրանք, որ հավատում են, նրանք, որ հավատարիմ են, խոնար են, պարկ ու անմահություն են փնտրում, ասում է Արաքյալը, նրանց պիտի դա։ Դարձյալ ես ասել էի, որ Աստված ինչ է անում, Աստված փորձում է, փորձում է։ Ով պիտի լինի այն գալիք թագավորությունը, աբրողները, ովքեր պիտի լինեն, բոլոր փորձվողները։ Մենց եմ ես Աստված թավակյալի պիտի չարդի, եկեք, մտեք, որ հետո էլ ավստամբություն լինի երկինքի մեջ։ Մեկ անգամ պիտի անի Աստված, և դա Հավիդյանը Սավիդյանից պիտի գնա, շարունակվի,
Աստված փորձում է դրա համար։ Աստված ցանային փորձ է, հրեշտակներին փորձ է, ցնցան մարդուն փորձ է, ցնցավ եւ փորձում է հիմա։ Աստված անցյալ անգամ էլ ասեցի, որ Աստված փորձում է հեթանոսներին, հրյաներին, քրիստոնյաներին, երկրի վրա բնակվող բոլոր մարդկանց Աստված փորձում է։ Միրի փորձի։ Ոչ թե որպեսզի ինքը իմանա, Աստուն անգարելի բան չկա, նա ամեն բան գիտի։ Եվ մանավան զանոնք, որ առաջվանը կճաշնար, առաջվանը էլ սահմանեց։ Աստված ամեն բան գիտի։ Ուրեմն ինչի է փորձում, իր համար չի փորձում։ Մեզ համար է փորձում, որպեսզի մենք իմանանք, ինչ քարակտերի մարդիկ ենք։ Աստված Աբրահամի հավատն էլ գիտեր, բայց փորձի ենթարկեց, որպեսզի մենք իմանանք, թե Աբրահամը ինչ տեսակի մի հավատք ուներ։ Ու մենք հիմա հասկացանք, որ իսկական հավատքը այն հավատքն է, որ հավատում է, թե Աստված կարող է չեղած բաները եղածի պես առաջուց կանչել։ Եվ մերելներին կենդանացնել։ Ինչպես Աստված Աբրահամին ասավ. Աբրահամ, քեզ ազգերի բազմության հայր Միդիանեմ չէ, Արի։ Առաջվանից էլ գանչեց ինքը։ Մեզ էլ առաջվանից գիտեր, առաջվանից էլ սահմանեց, եւ որոնց որ սահմանեց, նաեւ գանչեց, որոնց որ գանչեց, նաեւ արդարացուց, եւ որոնց որ արդարացրեց, նաեւ փառավորեց էլ։ Աստված գիտի ամեն բան առաջուց։ Բայց փորձում է, որպեսի ի հայտ կա մեր մեջ եղած ապստամբությունը։ Աստված գիտեր, որ Աթամը պիտի մեղանչի, պիտի չդիմանա սատանայի փորձության։ Բայց Ադամը չգիտեր ինքը, պետք է որ ինքը փորձվեր։ Աթամը ինքը սուրբ չէր, երբ որ ստեղծվեց։ Երբ որ այս խոսքերը ասել է մի անգամ, երո տեսանք, որ YouTube-ի մեջ դագը մի հատ աղջիկ առանց հասկանալու բաներ էր գրել, կոմենտներ արա, որ իբր թե ես սխալ եմ, ոնց թե Աթամ սուրբ չէր։ Այո, Աթամ սուրբ չէր, Աթամ անմեղ էր, անմեղ էր ինքը, անփորձ էր ինքը։ Ինքը սուրբ կլինի, երբ որ ինքը փորձվի։ Եթե Աթամ փորձվելով հաղթեր, մի աստիճան վեր կելներ, սուրբ կլիներ, այլևս անհնարին էր նրան խապելը։ Բայց չդիմացավ, ընկավ, եւ Աստված ցույց է տալիս նրանով, որ ստեղծվածների ամենագադարյալը իր ամբողջ հասակով չի կարող Աստծո առջև գնալ։ Այդպիսի մի ստեղծված չկա, ուզում է քերովպե լինի, ուզում է հրեշտակ լինի։ Անցյալ անգամ էլ հիշեցի հոպի գրքի մեջ, ահա դու հրեշտակների վրա էլ բագասություն կգտնես։ Էլ ուր մնաց, որ մենք, որ մեղքով ծնվեցինք։ Մայրս մեղքով հղացավ, ասում է, եւ մեղքով ծնավ զիս Դավիթը։ Ուրեմն փորձում է Աստված։ Անցյալ անգամ խոսեցի, որ ինչպես Աստված փորձեց հրյաներին, փորձում է հավատացյալին։ Այսօր մի ուրիշ օրինակ էլ վերցնենք, որ հայտնվում է մեզի Մատթեոսի 25-րդ գլխի մեջ, առաջի համարից մինչև վերջի 46 համարը։ Այնտեղ երեք կարգի փորձվողներ կան, երեք կարգի, եւ սա կապված է 24-րդ գլխի հետ, որտեղ որ Դեր Հիսուս խոսում է երկրորդ կարոսյան մասին։ Արդեն մեր քարոզության հիմնական նյութը երկրորդ կարոսն էր։ Ուրեմն այնտեղ գա 10 գույսերի արագը, որ հիշում է առաջի համարից մինչև 13 համարը, այնտեղ գա ձարաների արագը, որը 14-ից մինչև 30 համարն է գնում, և ազգերի դադաստանի մասին գա, որտեղ որ 31-ից 46 համարների մեջ է գրված, սրանք այս երեք տասագարքի
խմբերը փորձության են ենթարկվում, Աստված փորձում է նրանց։ Մենք կարդում ենք 24-րդ գլուխը Մատթեոսի, որտեղ որ դերը Ձիթենյաս լերը ելավ եւ նստավ։ Դրանից առաջ աշակերտները շատ ոգևորված էին եւ դաջարի քարերն էին ցույց տալիս։ Դես Վարդապետես այդ գեղեցիկ քարերը եւ այլն, գարդեստե Վարդապետը չգիտի։ Եվ ասեց Վարդապետը, այդ քարերի վրա մի ուրախացեք, պիտի չմնա քարը քարի վրա, որ չքանդվի։ Դուք նայեք թե այդ քարերով շինված տաճարի մեջ ինչեր էին գադարվում։ Եվ այնտեղ աղոտկի դուն էր գոչվելու, իրենք դարձրել էին ավազակների բույն։ Բայց խեղճ աշակերտները դեռ անփորձ էին, Աստուծո խոսքը չգիտեին, Սուրբ Օրը ինչ ունեին եւ այլն։ Ու երբ եկան, Ձիթենյաս լերը նստավ եւ ասեցին. Ասա մեզի, երբ պիտի լինեն այդ բաները, եւ քու գալուստիդ, եւ աշխարհի վերջի նշանները ինչ պիտի լինեն։ Ուրեմն երկրորդ գալուստյան նյութն էր։ Եվ Հիսուս բացատրություններ տվավ։ Հիմա այդ մասին չեմ խոսելու ես։ Եվ Հիսուս բացատրություններ տվավ, թե ինչ պիտի լինի, ովքեր պիտի գան եւ այլն եւ այլն։ Եվ մենք այդ գլխի մեջը տարբեր բաներ ենք տեսնում։ Դերը գամենա ես դրանց մասին առանձին մի օր էլ կբացատրեմ, որտեղ այդտեղ զանազանելու բաներ կան, պետք է զանազանես, թե որ մասը եկեղեցին է վերաբերվում, որ մասը հրյաներին է վերաբերվում։ Եվ եթե առնես իրարու մեջ, իրար խառնես, սխալ կստացվի։ Միայն մի քանի բաներ ուզում եմ այդ գլխի վերջավորությունը, ինչ որ գրված էր, ինչ որ եղբայրը գարտած, դրա մասին այնտեղ մի քանի բաներ ասել։ Երբ ասեց, որ երբ որ բացադրեց դերը, այդ բոլորը լինելու բաները, թե ինչպես պիտի լինի, ուրեմն ասավ, ուրեմն ենթադրություն է, հետև ծնում է, ուրեմն, քանի որ այդ բոլոր բաները պիտի լինի, արդուն գեցեք, չգիտեք, թե որ ժամուն ձեր դերը գա։ Ինչպես որ եթե դանու դերը իմանար, թե գողը երբ պիտի գա, արդուն կմնար, թույլ չեր դար, որ գողություն անեն, իր դունը գողոպեն։ Ուրեմ դուք էլ բադրաս եղեք, ասում է Հիսուս, արդուն մնացեք, այսինքն հոգևոր արդունություն ունեցեք։ Գիշերը քնեք ձեր անգողիների մեջ, բայց արդուն եղեք։ Եվ իրոք էլ հավատացյալները քնած ժամանակ էլ արդուն են։ Օրինակի համար այնքան հոգիով դարված է հավատացյալը, որ քնած ժամանակ, եթե սատանան մի բան փսփսի, սխալ մի բան, քնած ժամանակ դել արդուն կլինես դու եւ կմերժես։ Ուրեմն արդուն չի նշանակում, որ չքնել, ապա հոգեորաբես արդուն վիճակի մեջ լինել կամ բադրաստ վիճակի մեջ լինել, բադրաստ վիճակի մեջ։ Հետո 45 համարի մեջ շարունակես դերը, ուստի ով է այն հավատարիմ ու իմաստուն ձարան։ Զոր իր դերը իր ձարաներուն վրա դրա որբեսի ադենին անոնց կերագուրդա։ Այնպես թվում է, որ սա ինչ-որ եկեղեցի մեջ եղող բաշտոնյաներին է վերաբերվում, բայց ես կարող եմ ասել, որ յուրաքանչյուրիս է վերաբերվում։ Ով է այն հավատարիմ եւ իմաստուն ձարան։ Հետո ուրիշ մի բան էլ գա, ոմանք թե այնքան բծախնդիր թարգմանություններ են արել Սուրբ Գրքի մեջ, որ ոչ միայն հոգին են բաում գրության, այլ տարերի վրա էլ շատ ուշադրություն են դարձրել։
Օրինակ, մեր հայերենի մեջ գրված է ծարա, ծարա է գրված, թարգմանություններ կան, որ գրված է ստրուկ, ուրեմն գարտում են, ով է այն հավադարիմ և իմաստուն ստրուկը, շատ տգեղ է հնչում, ստրուկը չէ, ամեն դեղ ստրուկ չէ, գամ, Բողոսարակել ասում է, ես տերոչը ձարան, թարգմանում են, ես տերոչը ստրուգը, եսի ճիշտ չիմանալու հետևանքով է, որդև հունարենիս թարգմանությունը այդպես չի, դու լու բարն է, որ նշանակում է ստրուգ, դու լու ստրուգ է, ստրուգը իր գամքը չունի, իր ծրագիրը չունի, ոչ մի բան չունի ինքը, ենթակա մարդ է, բայց ուրիշ բան է դուլուս, եվ որ ասմ է դուլուս, դա նշնագում է դերոչը ազատ ստրուգը, ազատագրված ստրուգը, մեկը որ ինքը ստրուգ է դերոչը, բայց ինքը ազատ է, իր գամքովը ձարայում է նրան, բողոսը դուլուս է, դուլու չէ, այսենց մանդր մունդուր բաներ կան, որոնք շատ կարևոր են, դրանք էլ կարևոր են. Ուրեմ մենք յուրականչուրս ավադարիմ և իմաստուն ձարաներ գլինենք, երանի է այն ձարային, զոր իր դերը եգած ադեն, այնպես ըրած պիտի գտնե, ճշմարիտ կսեմ ձեզի, որ իր բոլոր ունեցածի վրա պիտի գեցնե զանիգա, ինչ ուրախություն պիտի ունենա այն հավատացյալը, որ իր գոչումի մեջ ինքը հավատարիմ պիտի մնա մինչև վերջ, ինչ ուրախություն պիտի ունենա, հաբա եթե այն չար ձարան իր սրդի մեջ կսե, իմ դերս իր գալը գուշացնե, ովքեր ասեցին այդպես, տասը գույսերի արագի մեջ են կարտում, չէ, եվ որ պեսան ուշացավ, ինչ արին թմրեցին ու կնեցին, թմրելը կնելը սխալ բան չի, բայց թմրած կնելը առանց պատրաստության, դա է սխալը, դա է սխալը. Իմները սկալը գուշացնե, ուրեմ ինչ անեմ, ազատ եմ, ինչ ուզենամ գանեմ, գանես, գանես, բայց ժամանակ կգա, կեզնից հաշիվ պիտի բանջվի, արի դեսնեմ եստեղ, մանարակպորտին գնաց, ամեն ինչ մսխեց, աղկադացավ, բան մչունի այլևս, անիմաստեղը վատնեց և հոր է եգավ, հայրն է սիրով ընդունեց, չէ, սիրով ընդունեց, հաշիվ դալ չկա, ինչ լավ է, չասեց, որ անարակ, որ դիարի դեսնեմ, ես ինչ արիր դու, բոլոր դվածս մսխեցիր դու, բան մչ ասեց, հերիք է, որ ասեց, այս սիմբորդիս գործված էր գտնվեց և մերա ձեր գենտանացավ, բայց միս արագի մեջ մենք տեսնում ենք անիրավ դնդեսի արագի մեջ, դուր դնդեսությանը թամարը հաշիվը, որ էլ չես կարող դնդես լինել, հաշիվ դել գա, մեզ մեր յուրականչուրս դերոչը արջև հաշիվ իրիդանք, թե բարի և թե չար, ինչ որ գործել ենք, և համապատասխան մեր գործերի համատ պիտի արդենք, կամ պիտի շահենք, կամ պիտի գործենենք, եթե մենք շահենք, շատ ուրախ պիտի լնենք, այդ ուրախությունը հավիդյան մենք պիտի ունենանք, իմ դերը սիր գալը գուշացն է և սկսի իր ձարագիսները ձեզել, անավադի նման, գինովներու հետ ուդել ու խմել, այսիկեն ուրիշներից ինչով տարբերվեց, անունով ինքը դերոչը ձարան եղավ, անունով քրիստոնյա եղավ, բայց իրագյանքը չի համապատասխանում այն գոչումին, այն ձարայի դերը պիտի գա այնպիսի օրմը, որ չսպասեր, հիմա մենք նստած ենք, սպասում ենք,
Եկավա։ Չեք սպասում, չէ։ Եվ այնպիսի ժամը, որ չգիտեր, չգիտենք։ Եվ զանիկա մեջտեղեն պիտի գդրե ու անոր բաժինը գեղձավորներուն հետ պիտի դնե։ Գեղձավոր, գեղց մարդ։ Ու հոն պիտի լալ ու ագրաներ գրջետել։ Ես այս բաժինը գարտացի մի քիչ զգուշացման համար որոշ բաներ, բայց հիմնականում այստեղ մի կարևոր բան էլ կա, ուզում դրա մասին խոսել։ Եվ զանիկա մեջտեղ են պիտի գդրե։ Ինչ է նշանակում այս խոսքերը։ Զանիկա մեջտեղ են պիտի գդրե։ Ո՞նց է մեջտեղ են պիտի գդրե։ Պատմությունը ասում է, որ ես այ մարգարեին սղոցով գդրեցին մարդուն, սղոցեցին։ Դրա համար Բողոսարակյանը Եփրայեցի ստեղծի մեջ ասում է, որ շատերը, որ արժանի չէր այս աշխարհը, հալածվեցին բանարին, սղոցվեցին, ասում է։ Եվ հին ավանդությունը ասում է, որ Եսայի Մարգարեին իր աղջկա ամուսինը սղոցել դեպավ իրեն, սղոցվեցին, մեջտեղից կդրեցին։ Ես զանիկա մեջտեղեն պիտի գդրե։ Մի քանի բաներ ասեմ ձեզի մեջտեղեն գդրելու մասին, որովհետև ինձ շատ հետաքրքրեց այս մեջտեղեն գդրելը ինչ է։ Բավական գրքեր նայեցի, ոչ մի տեղ չհանդիպացի որևէ մի բացատրություն։ Մի քիչ մտածեցի։ Մի վերջո այն համոզման եկա, թե ինչ է նշանակում մեջտեղից գդրել։ Ուրիշ առիթով էլի խոսել էի այս մասին, նոր չի, որ այդ նյութը ինձ հետաքրքրել էր։ Մենք գիտենք, որ Աստված ինչ ասեց, մեր պատկերի և մեր նմանությամբ էս մարդն են գսավ։ Եվ Աստված մարդը իր պատկերով, իր նմանությամբ էս ստեղծեց։ Ինչպես որ Աստված երրորդություն է, մարդն էլ երեք բնությամբ ստեղծվեց։ Հոգի, շունչ, այսինքն անձ և մարմին։ Եվ ինչպես որ Աստված, հավատում ենք, որ ինքը երամեկ Աստված է, անբաժանելի է, դու չես կարող հայրը Հիսուսից բաժանել կամ Սուրբ Հոգին Հիսուսից բաժանել, նրանք մեկ են, երրորդության մեջ մեկ, մեկ Աստված, Հայրը որդին, ես Սուրբ Հոգին։ Այնպես էլ մարդը երեք բնությամբ ստեղծվեց։ Մարդը մարմին ունի, գիտակից անձ ունի, սոլը անգլերենի մեջ, կամ ψυχին հունարենը։ Եվ որի մեջ է, ասենք, մարդու գամքը, մարդու զգացողումը, զգացմունքները, մարդու սերը, ամեն ինչը, մարդու անձի մեջ են է, Եվ հոգի հետ անբաժանելի է, կապված է, հոգի շունչ մարմին, այսպես ստեղծվեց մարդը։ Բայց հետո ինչ եղավ, մենք տեսանք, որ մեղքի հետևանքով մարդու այս անբաժանելի բնության մեջ բաժանում առաջացավ։ Մարդը մերավ, ու ասում ենք մահ, երբ որ ասում ենք մահ, դա նշանակում է, որ մարդու հոգին անձի հետ միասին, բաժանվում է մարմնից։ Բաժանումը այդ է, այսինքն մահը այդ է, մարդը, երբ որ մերնում է, բաժանում է առաջանում։ Երկու մասի է բաժանվում մարդը։ Հիմա մարդը, մարդուն ինչ ենք ասում, ասում ենք անհատ, չէ, անհատ ենք ասում, անհատ։ Վանգներեն ինդիվիդյուալ, ինչ է նշանակում անհատ, հադել բարն է, հադել, մարդը անհատ է, չի բաժանվում, Աստված այդպես ստեղծեց, անբաժանելի է մարդը, անհատ է,
Մեր հայ լեզվի մեջ շատ գեղեցիկ բարեր կան, ասում ենք միջատ, չէ, միջատ, միջատը ինչ է, այն բզեզները, գենթարիները, որոնք հատվում են մեջտեղից, միջատ, բզեզը, ջանջը, չգիտեմ, գիտեք այդ բոլորը, միջատ, մարդը անհատ է, չի գիսվում, անհատ, չի հատվում, երբեմ մենք հայվեի վրա քշել ու ժամանակ ուտում, մենք տեսնում ենք, որ divided road է գրված, որ արջևում ճանապարհը դառնում է մեկ, երկու ճանապարհից դառնում է մեկ, մեկը գնում, մյուսը գալիս է, և բաժանվում է հոտ գծով, կամ էլ գետագծով երբեմն։ Հիմա անգլերին մեջ նույն բարը չի, նույն իմաստը չի, individual, individed, divide բարըն է, չէ, հիմքում ընգազը, divide բարըն է, մարդը չի բաժանվում, բայց ինչ եղավ, մեղքի պատճառով մարդը բաժանվեց, գիսվեց մարդը, ուրեմն եվ որ ասում է, այդ չար ձարան մեջտեղից պիտի գդրեմ, դա նշնագում է, որ ինքը երկրորդ մահով պիտի դադաբարդվի, այսինքն Դադաստանից հետո ծծումբով առած կրակի լիճը պիտի գնա, որտեղ որ իր մայրմինը պիտի այրվի, և ինքը պիտի մնա անձ ու հոգի, պիտի գիսվի մարդը։ Ես ձանիկա մեջ տեղ եմ պիտի գդրե, ու անոր բաժինը գեղձավորներու հետ պիտի դնե, ուրեմն գեղձավոր էր այդ մարդը, ուրեմն այդ մարդը հիմար գույսերի բես էր, ծույս էր դալի սոր ինքը հավադացյալ է, բայց տերոչը չի կարող խապել, վերադարձին նրա Դադաստանը պիտի տեսնի, այսօր լեցուն կան այդպիսի մարդիկ, լեցուն, որոնք չգիտես ինչ շահի նգադարումներով մարդիկ դրամի համար են իրենք դարնում աստուծոտ ձարաներ, բաշտվում են, հարգվում են մարդկանց կողմից, նրանց գրբաններն էլ դադարգում են, և բաշտոնի համար, պարավորվելու համար, բայց եվ որ դերը գա, այդ կեղձավորների մեջ տեղից պիտի գդրի, և նրանց բաժինը կեղձավորներու հետ պիտի դնե, և հոմ պիտի ըլալալ ու ագրաններ գրջտելը, գիտենք, որ դա էլ ծծումբով այրվող գրագի լիճն է, բայ այդպեսի մարդկանց։ Ուրեմն այս էր, որի մասին ուզեցի այնտեղ խոսել, շարունակենք 25-րդ գլուխը, որտեղ տեսանք երեք տասակարգի ժողովուրդներ կային, որ այնտեղ առաջինը 10 գույսերի արագն էր, որ փորձվում էր, 10 գույսերի արագով փորձվում էր, մենք տեսանք այնտեղ 10 գույսեր կային, բայց հինգը, Հիսուս ասեց, հինգը իմաստուն են, հինգը հիմար են, սա եկեղեցի փորձվելն է, եկեղեցին է փորձում դերը, հինգը այնպես, հինգը այնպես չի նշնագում, եկեղեցի գեսը այդպես է, և գեսը այնպես, այդ չի ուզում ասել, բայց ուզում է ասել, որ եկեղեցիի մեջ թե իմաստուններ կան, և թե հիմարներ կան, իրենց հիմարությունը ինչի մեջ էր գայանում, որտև նրանք լապտեր ունեին, բայց անիմաստ բան է, լապտերը առանց յուղի ունենալը, բայց մեջը յուղ չկար, որը խորհրդանշում է Սուրբ Հոգին, հավատացյալը արդակին երևույթով կարող է հավատացյալ երևա ինքը, ով կարող էր ասել, որ այդ տասից հինգը հիմար էին,
Բոլորն էլ արդակինից նույնն էին, լապտեր ունեին եւ այլն, բայց մեջը յուղ չունեին։ Բայց Տերը գիտե, եթե մարդիկ չգիտեն։ Ուրեմն եթե դու մեկը Սուրբ Օգին չունենա, անիգա անորը չէ գրված է հրոմեացի ստեղծի մեջ։ Եթե մեկը Սուրբ Օգին չունի, կամ Քրիստոսի օգին չունի, ինքը նրան չի պատկանում, չի կարող պատկանել։ Բայց արդակինից կարող է ինքը հավատացյալի երբարանք ունենա, եկեղեցիի մեջ պաշտոններ էլ գրավի, բայց վերջը, վերջը, դերը որ գա, նրա բաժինը կտեսնի ինքը, գեղձավորների մեջ կդնի։ Ուրեմն եկեղեցին փորձվում է։ Մենք տեսանք, ինչպես սերմացանի արագը, որ ելավ ու սերմցանողը ելավ ու ցանեց, եւ 4 խմբեր էին այնտեղ, միայն մեկը ներ, որ լավ արդյունք բերավ։ Կամ Որոմի եւ Ցորենի արագը։ Բոլորը միատեղ էին։ Որոմ էլ գար, Ցորեն էլ գար։ Բայց Դադաստանի ժամանակ Տերը ասեց՝ «Թույլ տվեք, չբոգեք հանգարց»։ Դադաստանի ժամանակ ինքը պիտի հաշիվները մաքրի։ Բոլոր արակները այդ են ցույց տալիս։ Այնտեղ գա Թթխամորի արակը, մյուս արակներն էլ, այս արակն էլ հիմա որ գարտացինք եւ այլն։ Հիմա երբեմն շփոթություն կա, շփոթություն կա, ասում եմ, որ ախր ունեին նրանք, յուղ ունեին նրանք, որտեւ գրված է, որ մեր լապտերները մարելու վրա են, իբրեթե մի ժամանակ իրենք յուղ են ունեցել, բայց հետո իրենց լապտերի մեջ յուղը այրվել, վերջացել է, որտեւ իմաստունները պահեստի յուղել ունեին իրենց հետ։ Ուրեմ պատրաստություն ունեին սրանք։ Ու գեսկի շերին ձայմը եղավ։ Եվ որ պեսան ուշացավ, քնեցին, բոլորն էլ քնեցին։ Հետո գեսկի շերին ձայմը եղավ։ Ժամանակին խոսել էինք այդ մասին, որ այդ ձայնը Ֆիլադելֆիայի շրջանին ելավ, Եվ այդ ձայնը այն էր, որ Քրիստոս նախահազարամյա գալստյան պիտի լիներ։ Եվ նրանք, որ արթուն էին, ելան եւ իրենց լապտերները շտկեցին, պատրաստեցին, պատրաստ էին արդեն։ Իսկ նրանք պահեստի յուղ չունեին։ Իբրեթե իրենց յուղը վառվավ, ճրակը վառվավ, հետո յուղը վերջացավ, այ մեզի ձեր յուղեն դվեք, Ո՞վ կարող է ուրիշին Սուրբ Օգի տալ։ Նրանք ասեցին, հավիտ ծախողներին գնացեք, եւ գիտենք, որ գեսկի շերին էլ խանութ չկա բացված, ծախող էլ չկա, առանց յուղի մնացին դրանք, որտեւ երբ որ իմաստունները վեր առնվեն, դուրը փակվի, Սուրբ Օգին պիտի վեր ելնի, այլ երկրի վրա յուղ չես կարող գտնել դու։ Եթե մասնավոր Սուրբ Օգի անհատների վրա այցելությունը չլինի, Բայց ինչպես իմանանք, որ մեր լապտերները մարելու վրա են։ Ուրեմն վարվում էր, չէ՞, այդպես չի, այդպես չենք հասկանում։ Վարվում էր, չէ՞։ Շատ վատ բան է, երբ որ մարդը ինքը իրեն խաբում է։ Շատ վատ բան է։ Ամեն մարդ ող իր գործը գշրե, ասում է, այնպես իր անձի վրա համարում ունենա։ Սխալ բան է ինքը իր վրա համարում ունենա, ամեն մարդ իր գործը պետք է գշրի, ինքը իրեն չպետք է խապի։ Սրանք իրենք իրենց խապողներ էին, այս հիմար գործված գույս անունը ունեցողները։ Սրանք կարող է լինել այն մարդիկ, այն հավատացյալները, որոնք իրագի օրերը գերտան եկեղեցի, մոնվարողներ են, կամ
Գանանց տիկնած միության մեջ են եւ իրենք իրենց ասենք թե վարտաբեդի սիգարան չախմախող գվարեն որպես թե ծառայություն են անում Գամ եկեղեցիի մեջ ոչ եկեղեցիի մեջ եկեղեցիների մեջ ծառայություն անողներ կան իրենք իրենց խափողներ Գարձում են թե իրենք լապտերի մեջ յուղ ունեին, աման աման, այս ոնց եղա, որ յուղը վերջացավ։ Հիսուս այստեղ կեդևյալ ձևերով է ասում, Պատասխան դվին իմաստունները ու ուսին, չլա, որ մեզի ու ձեզի չբավականանա, հավետ ծախողներում գացեք և գնեցեք։ Երբ անոնք կացին, պեսան եգավ և բադրաս եղոները անոր հետ հարցնիկը մտան, այսին հապուշտագություն եղավ և դուրը կոցվեցավ։ Դերը դաբանի դուրը փակեց, ետքը մյուս կույսերը եկան ու ուսին դեր բաց մեզի, բայց ինքը ասավ, Ճշմարիտ կսեմ ձեզի, ես ձեզ չեմ ճանչնար։ Ես ձեզ չեմ ճանչնար։ Դերը երբեք ճշմարիտ հավատացյալին չի ասի, ես ձեզ չեմ ճանչնար։ Դասերգուկդ ես չնդրեցի, ձեզ մի այլ մեկը սատանայ է ասեց Հիսուս։ Ինքը առաջվանից գիտեր ով ինչ է։ Ես ձեզ չեմ ճանչնար։ Կամ ես ձեզ չէի ճանչնար։ Ուրեմն արդյունք եցեք, պասնձի ոչ օրը գիտեք և ոչ ժամը։ Եվ դասը գույսերի արագը այդպեսով վերջացավ։ Հիմա մի բան ավելացնենք։ Ծարաների արագը, սա էլ առնելով, հետո գմիացնենք դասը գույսերի այս արագի հետ։ Հերու երգիր գնացող մարդը կանչեց իր ձարաները և նրանց մնացներ դվավ և ասեց բանեցրեք մինչև գամ։ Եվ գնացին ինգ արնողը մի բան գործ տեսավ մյուսը, մի խոսքով ժամանակ մի ետքը ձարաներու դերը եկավ և հաշի ուզեց արնել և ինգ տաղանդ ունեցողը եկավ, ասեց, որ ինգ տաղանդել եմ շահե և դերը ասավ աբրիս բարի ու հավադարիմ ձարա։ Ամեն մեկին ըստ իր գարողության, իր հավատքի չափով դվավ, կարևորը շատ տալը կամ քիչ տալը չէ, ում շատ տրվեցավ, շատ պիտի ուզվի, ում քիչ տրվեցավ, քիչ պիտի ուզի, կարևորը իր գոչումի մեջ հավատարի մնալն է։ Դու որևէ մի բան չունես, դու բարդավոր ես սիրել քո գողագից հավատացյալը, դու նաև որ այդ բանի մեջ հավատարի մնաս դու։ Եվ մնացած դերոչըտ պատկանների մեջ։ Մյուս ծարան էլ եկավ, նրան էլ ասեց, բարի հավատարիմ ծարա, դու որ քիչ բանի մեջ հավատարիմ էիր, քեզ շատ բաների մեջ պիտի գցնեմ, մդիր դերոչըտ ուրախությունը։ Մեկ տաղան դարդողն էլ եկավ, ասավ դեր գիտեի, որ դու խիստ մարդ մնես, չսերմանաս տեղը կհնձես, չսերմանաս տեղըդ կհնձես, դես, ինչ ծանր խոսք է իր դերոշ նգատմամբ, ուրեմն աստո սերը չեր դես է ինքը, աստո սերը չեր վայլ է այդ մարդը, և գարձում էր, որ աստված խիստ մեկն է, վախենում էր, այո, մենք աստուց պիտի վախենանք, բայց սիրո վախով պիտի վախենանք, և ոչ թե դադաբարդվելու վախով. Տարիներ առաջ, երբ որ այս տեղերի մասին խոսում էի ես, ձեզանի չադերը լսած կելնեք դա, ձեզ էլ բատմեմ, ուրեմն քանի տարիներ առաջ, երբ որ Հայաստանում էինք, աներս էր բատմեմ, որ իրենք արտիկի շրջանում էին ապրում, այդ ժամանակները կառավարությունը հարգ էր դնում գոլխոզների, սովխոզների վրա, որ այս տարի բարդավորվում ես, այսքան ձու պիտի դաս, այսքան գատ պիտի դաս,
եթե ոչխար չունես, բուրդ պիտի դաս, խաղով պիտի դաս, և այլն, մի օր առավոտ արտիկում վեր էին գնում, տեսնում էին, որ Լելինի արձանը գար ձերքը այսպես տնգած, մի հատ հավ ինքը իրեն գախել էր, գախել էր, և ծուցանագին էլ գրված էր, ինձ վրա դրված հարգը, այսիկեն ձույի բալանը չեմ կարողանում կատարել, դրա համար ես ինձի կախում եմ։ Այսինք մարդկանցից պահանջում էին բաներ, որոնք իրենք չէին կարող դալ։ Գով չունես կատ պիրիդաս, որ դերս պիրիդա այդ մարդը։ Եվ քանի որ չէին կարողանում դալ, ինչ էին անում, գնում էին ռայկոմա կամ սովխոմա, չգիտեմ ինչ, այնտեղ դրամը դալիս էին, ստորագրում էին, որ դվեց, հա, դվեց, պլանը գադարեց, այսպես էր։ Ես գիտեի, որ դու խիստ մարդ մնես, Աստված խիստ մարդ է, ոչ, Աստված մարդ ասեր է, Աստված ասեր, Աստված սեր է եղածով, այնքան սիրեց նա, մինչև իր միածին որդին ինչ է խնայեց մեզանից։ Չծանած տեղետ գժով ես, ուսնի վախնալով գացի ու տաղանդըտ գետնի դակ պայեցի, ուսնի ահա կուգըտ քեզի, բադասխան դվավ անոր դերը ուսավ, չար և ձույլ ձարա, գիտեի, որ ես այդպես եմ, ուրեմ պետք էր, որ իմ ստակը սեղանավորներին դա իր, փոխողներին, որպես եկածադենը ստոգոսով, շահով արնեի, և ասավ, արեք ատք է դաղանդը ու դասը դաղանդ ունեցողին դվեք, ուրիշ տեղ գրված է, որ դեր ախր նա դասը դաղանդ ունի, և ասում է, վասզի ամեն ունեցողին պիտի դրվի ու պիտի ավելնա, և չունեցողին ունեցած նա լանգ է պիտի արնվի, և այդ ամբիդան ձարան դուրսի խավարը անեցեք, հոմ պիտի լալալ և ագրաներ գրջդել, և չունեցողին ունեցած նալ անգե բիդի արնվի, տարորինակ խոսք է սա, մտածեք, և չունեցողին ունեցած նալ, եթե չունի ինչպես ունեցած կլնի, չէ, չունեցողին ունեցած նալ անգե բիդի արնվի, Հուգաս ավետարանի մեջ շատ լավ բարձաբանվում է դա, թե դա ինչպես է գադարվում, հիմա ես ձեզի գարտամ։ Հուգաս 8-րդ գլուխ 18 համարն է։ Ուստի նայեցեք, թե ինչպես կլսեք, կանզի ով որ ունի, անոր բիդի դրվի, և ով որ չունի, այնալ, որ ինքը գգարձ է, թե ունի, անգե բիդի արնվի, մայս է, բանալի համարը, այն, որ չունի, ունեցածը նալ բիդի արնվի, ունեցածը ինչ էր, գարձում էր, որ ինքը ունի, ուրեմն այդ նշանակում է, որ մեր լապտերները մարելու վրա են, իրենք կարձում էին, որ իրենց լապտերի մեջ յուղ գա, իրենք լապտեր ունեն, իրենք ենթագա են, իրենք դերը դիմավորելու, պեսան դիմավորելու, բայց խապկանք, խապկանք, և այդպիսիները այնքան խապվածներ գան, որ այն օրը մեջտեղ պիտի ելնի, և դերը փորձում է, դրանց փորձում է, դրանց էլ պիտի փորձի, այդ ծարաներին էլ պիտի փորձի, բոլորին պիտի փորձի ինքը, և Հիսուս ասեց, Պետրոս, Պետրոս, սատանան փորձեց ձեզի խարբալեր, այսինքն մաղի մեջ տրեց, որպեսի մաղի, բայց ես քեզ համար աղոտ կարի, որ քո հավատքը չգործընծնես, և Աստված պիտի մաղի, և Աստված պիտի փորձի,
ազգերը միտփորձի, եկեղեցին միտփորձի, իր ձարաներին միտփորձի, բոլորին էլ միտփորձի։ Եվ մեկը եթե փորձվելով անդիր գտնվի, հավատարիմ գտնվի մինչև վերջ, հավիտենական կյանքի բսակը պիտի առնի, զորդերը զինք սիրոներուն խոստացավ։ Հիմա հաջորդ գրուպը ազգերի դատաստանն է, որտեղ որ մեկից դաս երեքը գրված էր հիմար գույսերի մասին, դաս չորսից մինչև 31-ը գրված է ծարաների մասին, որ գարտացինք հիմա, և 31-ից մինչև վերջը գրված է ազգերի դադաստանի մասին, որ ազգերին էլ փորձում է։ Դա պիտի թողնեմ հաջորդ անգամ, գխոսեմ այդ մասին։